նկարը, Հովան որ զանգեց, ինքը այնքան ոգևորված էր, միանգամից իր ոգևորությունը ինձ էլ փոխանցվեց։ Ինձ ամենաշատը գրավեց հենց էպոսի հիմքը ու փոքր Մհերի պատմությունը, որովհետև փոքր Մհերը մեզ համար մի փոքր առեղծված է միշտ եղել։ Երբ ես տեսա փոքր Մհերին, զուգադիպեց իմ պատկերացումը և այն կերպարը, որոնք ստացել էին մեծ թիմը ահռելի ջանքի շնորհիվ, հենց արհեստական բանականությամբ։ Շատ է խոսվում, չէ՞, որ արհեստական բանականությունը վտանգներ ունի ու դրանց հետ մենք փորձում ենք հասկանալ ինչպես ենք աշխատելու։ Այս դեպքը ցույց է տալիս, որ արհեստական բանականությունը կարող է ծառայել լավը ստեղծելուն, դասականը նոր լեզվով ներկայացնելուն։ Դրա համար ինձ շատ ոգևորեց նաև Շուշանի կերպարը, ինքը արդարություն, ազնվություն և սեր գնահատող կերպար է, և դրանով իսկ գրավեց Մհերին ու Մհերի համար բացահայտեց մեր աշխարհը, ինչպիսին ինքը կա։ Ինձ թվում է երկիր մոլորակը սիրո մոլորակ է, դրա համար Մհերին դուր եկավ, ինձ թվում է, մեզ մոտ։ Հա, շատ։ Մհերը ուզում էր մնար։ Չէ, չէ։ Հովան։